Ինչպես կարելի էր կանխատեսել, Հայաստան-Ռուսաստան քաղաքական լարված հարաբերությունները իրենց բացասական ազդեցությունը թողնում են նաև տնտեսական գործընթացների վրա։ Եվ դա առաջին հերթին արտահայտվեց Վերին Լարսի անցակետի անհասկանալի փակ լինելով։ Ռուսական կողմը դա բացատրում է տարբեր գերատեսչական վերահսկողությամբ, ինչպես նաև տեխնիկական պատճառներով, սակայն ակնհայտ է, որ այստեղ կա որոշակի քաղաքական նաև խնդիր։ Հաշվի առնելով այն, որ նախկինում կային այդպիսի խնդիրները, բայց Վերին Լարսի անցակետը շարունակում էր գործել։ Վերին Լարսի անցակետը Հայաստանի տնտեսության համար կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող ճանապարհ է։ Այս ճանապարհի միջոցով Հայաստանից բեռները ամենակարճ և միակ ճանապարհով հասնում են Ռուսաստանի Դաշնություն։ Հիշեցնեմ, որ այդ անցակետով Ռուսաստանը արտահանվել 2.6 միլիարդ դոլարի ապրանք և ներկրվել 2.1 միլիարդ դոլարի։ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ մենք ավելի շատ ապրանք ենք արտահանում Ռուսաստան, քան ներկրում։ Այս իրավիճակում կարող ենք խոսել, որ այս արտահանման գործընթացները դադարեցվելու են, սառեցվելու են և մեր արտահանողները բավականին լուրջ կորուստներ են ունենալու։ Հայաստանի պարագայում այդ կորուստները անդառնալի են, հաշվի առնելով այն, որ Հայաստանը այլ ընդրանքային շուկա այս պահին չունի։ Ցավոք, այս իրավիճակը ավելի են թեժացնում հայ պաշտոնյաները իրենց հայտարարություններով։ Մասնավորապես Արայիկ Հարությունյանը գրում է. Որևէ Լարսի անցակետ փակելը մեր վրա չի ազդի, եթե Հայաստանի բիզնեսը նոր շուկաներ գտնի արտասահմանում ապրող մեր հայրենակիցների տոնական և ոչ տոնական սեղաններին։ Ամանորի և Սուբծննդյան տոների սեղաններին պետք է լինի բացառապես հայկական արտադրության բանջարեղեն, միրգ, գինի, կոնյակ և գյուղարտադրանք։ Հիշեցնեմ պարոն Հարությունյանին, որ Հայաստանի ամենամեծ փյուրքը հենց գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում, և մեր արտահանման հիմնական սպառողները նաև մեր սփյուռքն է, և կորցնելով այդ մեծ շուկա մենք կորցնում ենք բավականին լուրջ տնտեսական հնարավորություններ։ Իսկ ինչ վերաբերում է մեր սեղաններին, բնականաբար պետք է հիշեցնեմ, որ մենք սեղանների մասով բավականին մեծ խնդիրներ ունենք, հատկապես պարենային անվտանգության տեսանկյունից, այսինքն մենք ավելի քիչ պարեն ենք արտադրում, քան սպառում ենք Հայաստանում։ Մի օրինակ բերեմ, ցորենի պարագայում Հայաստանի արտադրված ցորենի ամբողջ ծավալը կազմում է իր ընդհանուր սպառման ընդամենը 30%-ը։ 70%-ը մենք ներկրում ենք Ռուսաստանի Դաշնությունից։ Էներգակիները 76%-ն ենք ներկրում Ռուսաստանի Դաշնությունից։ Հնկած ձավարի և այլ ապրանքներ նույնպես հիմնականում ներկրում ենք Ռուսաստանի Դաշնությունից։ Այսինքն Ռուսաստանի ներկրումներից է կախված Հայաստանի ժողովրդի պարենային ապահովման խնդիրը։ Երբ որ խոսում ենք տղայական բառապաշարով, պետք է հասկանանք, որ այս ամենի արդյունքում տուժում է և բիզնեսը, և ժողովուրդը։ Մեր գյուղատնտեսության ոլորտը արդեն տարիներ շարունակ անկում է գրանցում, և պարենային անվտանգության խնդիրը էլ ավելի է սրվում։ Արայիկ Հարությունյանի աշխատավարձ ընդհանրապես կախված չէ, թե որքան ապրանք արտահանվի Ռուսաստանի Դաշնություն կամ կներկրվի այնտեղից, հետևաբար նա իրեն կարող է այդպիսի հայտարարություններ թույլ տալ, բայց հայ բիզնեսմենը, որի ստեղծած արտադրանքը պետք է իրացվի և դրանից եկամուտ ստանա, այն նա մտածելու մեծ առիթ ունի, դա պետք է հասկանա պաշտոնյան և հնարավորինս հեռու մնա նման հայտարարություններ անելուց, քանի որ նրա հայտարարությունների պատճառով տուժում է շարքային բիզնեսմենը և շարքային քաղաքացիները։ Եթե Վերին Լարսի անցակետի փակ լինելը երկար շարունակվի, մենք մեր ներքին շուկայում բավականին լուրջ խնդիրներ ենք ունենալու, մասնավորապես մի շաք ապրանքների գներ սկսելու են աճել։ Դրա վառ օրինակը հեղու գազի շուկան է, որտեղ նկատվում է արդեն որոշակի գնաճ։ Այդպիսի գնաճներ կարող ենք ակնկալել նաև պարենային ապրանքների շուկայում, պայմանավորված խուճապով և նաև ամանորյա մեծ գնումներով։ Հնարավոր գնաճից, ինչպես նաև ապրանքների պակասուրտից խուսափելու համար պետք է հայկական կողմը պայմանավորվի ռուսական կողմի հետ Վերին Լարսի անցակետի բաց լինելու համար։ Միաժամանակ Հայաստանը պետք է քայլեր ձեռնարկի այլ ընտրանքային շուկաներ գտնելու ուղղությամբ։ Անշուշտ դա բավականին դժվար է լինելու, բայց դա պետք է անել։ Այստեղ միանշանակ մեծ անելուք ունի կառավարության տնտեսական բլոկը, որը այս պահին ուղղակի անգործության է մատնված։